Սիրելի բարեկամներ, այսօր Women's Club-ի հյուրերն են պատվավոր, հյուրերն են հայտնի բեմադրող ռեժիսոր Սեթրա Գոջամանյանը և բազմաթիվ պրոյեկտների տաղանդավոր սցենարիստ Արմեն Վարդանյանը բարև ձեզ։ Այ հիմա հանգի սրտով կարողամ ասել, ռուս բեխեր։ Ռուզը շոմա բեխեր։ Աղվալը շոմա չէ թորի։ Ալի։ Այս ինչ ա։ Այս մենք ներքին, վնուտրին։ Ես գիտեմ, որ դուք վաղուց եք իրար ճանաչում, բայց ինչ էր են ասա։ Սա պարսկերեն ա։ Իսկ ինչ է Սեթրակ ետ խոսում պարսկերեն։ Որովհետև Սեթրակը դա գաղտնիք չէ, արդեն բոլորը գիտեն, որ Պարսկաստանից եկավ հայրենիք և այստեղ եկավ, տեսավ ու հաղթեց, ինչպես կասեն այս ժամանակների Հուլիոս Կեսարն է։ Սկլինի Սեթրակի հետ շփվում։ Հա, ես գիտեի ինձից էս ինտերվյու վերցրել։ Սեթրակ ջան, քեզ շատ ու շատ իր լսում ենք։ Բաղուս ես Հայաստան տեղափոխել Պարսկաստանից։ 2016 թվականից, այո։ Եվ ինչ քեզ դրթեց, որ դու գաս Հայաստան։ Եկել եմ հայրենիք, դա միայն ուրիշ բան։ Ես գիտեմ, որ դու բազմաթիվ, շատ իհարկե, ողջունելա, բազմաթիվ ներկայացումների բեմադրող ես, հա, մեր Տոմայի տանը մնացի ներկայացումը, կրկին դու ես բեմադրել, վերջին ներկայացման մասին խոսենք։ Վերջին ներկայացումը կրկին իմ և Արմեն Վարդանյանի միատեղ պրոյեկտն է, կոչում է Կինկոդ։ Կինկոդ։ Այո, Կինկոդը կարող եք վերածել Կինկոդի։ Կինկոնգը։ Չէ, Կինկոդը։ Կինկոդը, հա։ Այո, այո։ Ճիշտ էի հասկացել։ Այո։ Կինկոնգը ճիշտ էի հասկացել։ Կինկոդը, իհարկե։ Այո, պատմությունը պատմում է 6 դասընկերուհիների մասին, որոնք ինչ որ ժամանակ անց հանդիպում են իրար հետ միասին, ինչ այդ ռուսեր են բար։ Կարող է։ Բարի երեկո, Արմեն։ Բարի երեկո, բարի երեկո, Women's Club։ Ես շնորհակալություն հրավերի համար, հրաշալի մթնոլորտը, այո, հրաշալի մթնոլորտը, ողջունում եմ բոլորիս և որտեղ կանգառանք, այո, կանգառանք այն պահին, որ Կինկոդ ներկայացումը, այսպես ձևակերպենք, ենթադրենք, ասենք 10-ի բ-ի աղջիկները մի 20 տարի հետո որոշում են աղջիկներով հավաքվել, ռուսերեն բառը սաունան էր այդտեղ, այո, սաունա, չգիտեմ ինչա սաունա բառը, ցետում ես մոտ այսպեսի ռեակցիա առաջանում, որտեղ նորմալ է, թե աղջիկներով են գնում, հիմա դու գարցնեք, այնտեղ ռեակցիա առաջանում, որտեղ ընդդեղից այդտենց ձեներ են գալիս, այո, ես լավ չի, որ տղամարդիկով այդպեսի ձայներ են գալիս, այնտեղից լավ, բայց այդտեղ իսկապես զբաղված է եւ նաեւ շատ տաղանդավոր դերասան, մի խոսքով գիտեք, սպեցիալ բնույթ է այնպիսին, որ եթե հիմա սցենարի շատ խոսենք, կբացվի այն գաղտնիքը, այն կոդը, որը ներառված է այնտեղ։ Ուղղակի ուզում ենք հրավիրել բոլորին, շատ հետաքրքիր կանանց միջանձնային փոխհարաբերությունների, պրոբլեմների և անպայման հումորի մասին է։ Պրեմիերան արդեն կայացել է, ես ձեզ շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Բարձր ծափարենք Սեթրակին և Արմենին, ովքեր են ընդգրկված ներկայացման մեջ։ Women's Club-ի կազմից Զառանը Սահակյան, Սոնան Մաթևոսյան, շնորհակալություն իրենց, հրաշալի, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն Women's Club-ի տնօրինությանը, ղեկավարությունը, որովհետև փորձերը շատ ինտենսիվ էին իրար հետ փոխհամագործակցության արդյունքում եղավ։ Մենք էինք փորձանում, հետո մենք գնում էինք, նույն վայրում գնում էինք ներքև, իջնում էինք վերև, մյուս դերասաններն են կամերային թատրոնի դերասանուհի Կետրին Մանասյանը, Անի Խաչիկյանը, Գեղեցկուհին Ռոզի Ավետիսովան, պրոֆեսիոնալ Ռիփին Նավասարդյան երգչուհի և վերջապես Ստեփան Աղամբարյան, այն միակ տղամարդը, որ շրջապատված է 6 կանացով։ Պատկերացնում եմ Ստեփանի վիճակը։ Նախանձելի չէ։ Այս ամսվա 24-ին հրավիրում ենք ձեզ բոլորիդ Բոհեմ թատրոն դիտելու Կինկոդ կատակերգությունը, այսպես կարելի ասել, ռոմանտիկ կատակերգությունը, խոնավ կատակերգություն, այսպես ասել։ Գոլորշիապատ կատակերգությունը։ Ես անպայման գալու եմ, պրեմիերային չկարողացա, բայց ամսի 24-ին։ Ես պրեմիերային եղել եմ, ասեմ, որ շատ լավ ավելներով ծեծում են հանդիսատեսին այդ սաունայի մթնոլորտում, այնպես որ հա։ Չէ, ես անպայման գալու եմ, խոստանում եմ, մեծ անհամբերությամբ սպասում եմ երբեմն տեսնելու այդ ներկայացումը։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն հրավերի համար։ Ձեզ էլ շնորհակալություն, Արմեն Վարդանյան, Սեդրակ Գոջամանյան, մեր բարձր ծափարությունները ձեզ, ձեր ներկայացումներին, այսպես ասած, բարի ընթաց, լեպ-լեցուն դահլիճներ ու պոզիտիվ լավ ծափարող հանդիսատես միշտ։ Շնորհակալություն, ես։ Երկուշտա
Եթե ցանկանում եք արագ նվերներ առաքել հարազատներին կամ որևէ ապրանք տեղափոխել եւ ժամանակ չունեք, ձեզ օգնության կհասնի Yandex.go ավելացի առաքման ծառայությունը։ Պատվիրիր, արագ տեղափոխիր, արագ ստացիր եւ խնայիր ժամանակդ։ Այսուհետ կարող եք փոխանցումներ կատարել Ռուսաստանից Հայաստան եւ հակառակը ընդամենը հեռախոսահամարի միջոցով։ IDPay հավելվածով կատարեք փոխանցումները Ռուսաստանից ցանկացած ռուսաստանյան բանկային քարտից դեպի Հայաստան ID բանկի հաճախորդներին ընդամենը 0.5% միջնորդավճարով։ IDPay հասանելի է App Store-ում եւ Google Play-ում։ Հայկոլան ապավում է մեր ակումբի զովությունը ու ութարմությունը իր վերաբրենդավորված տեսքով ու համերով։ Դե, սիրելի բարեկամներ, շարժվենք առաջ։